ժողովի ամբիոնից հայտարարեցիք, որ երրորդ հանրապետության ընթացքում պատգամավորի կողմից կաշառքի ամենախոշոր դեպքն է, ըստ որ սպասում առաջկա, որի մասին կիմանաք։ Տվյալ պատգամավորը հանրապետական խմբակցությունից է։ Եկեք ոչ մի բան չասեմ, որ չստացվի, որ պիտակավորում են։ Կաշառքի տիպը կասեք, ասեցիք ամենամեծն է, եթե կարելի է։ Խոշոր ինչ չա։ Չէ, ամեն դեպս բացահայտվածներից ամեն ես կարծում եմ ավելի խոշորներն էլ կբացահայտեն, բայց բացահայտվածներից ամենամեծն է։ Հանրապետական խմբակցություն։ Եթե տեսեք, ես ասացի, որ մենք սպասում ենք թղթի։ Որ այդ թղթի պաշտոնական պատասխանի ոչ պատոշ պաշտոնական մանը թուղթը, որը ֆաքսով է օրինակ ուղարկվել, այսօր արդեն կա, մենք ունենք։ Մենք սպասում ենք դրա օրինակ։ Ինչ խնդիր, ի՞նչ դիվանագիտ, որ ունենում է պարոն Փաշինյան։ Խնդրում եմ, էլի։ Պարոն Փաշինյան, երկու շաբթի օրը ընտրական օրենս գիրքը նորից դրվում է քննարկման, հանրապետական պատգամավորները, խմբակցության պատգամավորները նշում են, որ եթե ուզում են անցկացնել, մեր ձայները շատ քիչ են, մենք այլևս մեծամասնություն չեն թող վերեն պատգամավորները քվեարկեն եւ անցկացնեն։ Այդ դեպքում ի՞նչն է խանգարում, որ անցյալ անգամ ստացվեց այն քիարքերից։ Նայեք, ես դարձնում եմ, բայց մեծամասնություն չի հանրապետական։ Չէ, բայց մեծամասնություն չի, բայց իմ ունեցած տեղեկություններով իրենք իրենց նախկին գործընկերների հետ աշխատել են, որ չգան քվեարկեցին։ Բայց ունեն այլևս ուժ ճնշելու բան։ Դե դիտեք, ճնշելը հարաբերական է, ոչ մեկ, այսինքն եթե որը մեկին փորձեն ճնշել, այնքան որ մենք ստիպված լինենք հակաճնշման մեխանիզմերը գործարկել, կարծում եմ պարզ է թե ինչ տեղ ունենա, բայց մենք չենք ուզում, մենք ընդհանրապես չենք ուզում։ Մեր հասցեն մեղադրանքներ են հնչեցնում, թե մենք ուզում ենք բոլորին ճնշենք, ուզում ենք դիկտատուրա հաստատենք եւ այլն, մենք էլ այն ինչ չենք ուզում։ Իրանք են անում ամառ։ Այդ օրվա գործարարների այստեղ լինելն էլ մեկնաբանեցին, որ կար իշխանության կողմից կոնկրետ ճնշում, որ նրանք կան եւ դրանք։ Ճնշում չկար, եղել է պայմանավորվածություն, որ մենք պետք է այս ընթացքում այդ խնդիրները լուծենք, մարդիկ իրենց պայմանավորվածությունների համապատասխան եկել են, մի մասն էլ իրենց պայմանավորվածությունների համապատասխան չի։ Երկ շաբթի օրը այդ պայմանավորվածությունը նույնիսկ հրաշալի է դինի։ Ես ուզում եմ հստակ լինի, ես անկեղծ եմ ասում, գործող ընտրական օրենսգիրքը, օրենսգրքով ընտրությունների գնալը ձեռնտու է միայն իշխանություններին, այսինքն մեզ։ Էնպես չլինի, որ մենք հիմա ուզում ենք ընտրական օրենսգիրք փոխենք եւ այլ, մենք խնդիր չունենք։ Ռեյտինգային տեխնատուրներ հետ կապված։ Եթե գիտեք, այն հին համակարգը չի լինելու, Են մարդիկ, ովքեր իրանք ձայն էին բերում, իրանք չեն առաջադրվել, որովհետև այդ մարդիկ հազիվ ազատագրվել են։ Ես օրինակ անկեղծ ասեմ, ես վարչապետ ընտրվելուց հետո մի քանի հոգու հրավիրել եմ եւ ասել եմ, հլա մի հատ բացատրեք ձեր ինչին ա պետք, որ դուք պատգամավորի թեկնածու առաջադրվեք, այդքան փող ծածեք, ձեզ հետո այդքան բացահայտումներ են, այդքան նեգատիվ ձեր վրա կենտրոնան։ Ես լուրջ ուզում եմ ձեր մոտիվացիան հասկանամ, որովհետև դա կարևոր խնդիր է։ Եվ մի քանի օքի շատ անկեղծ ասել են, մեր ինչին ապեք, մեզ կանչել են, ասել են, այսքան ձայն պետք է ապահովեք, գնացեք այստեղ առաջադրվեք, այսքան է փող կծախսեք, ոնց ուզում եք այդ ձայները ապահովեն։ Եմ այդ նույն մարդկանց ոչ մեկ չի ասել, ու գնացեք առաջադրվեք ձայն ապահովեք, ում հաշվին են իրենք ձայն ապահովել։ Պարոն Փաշինյան, բայց Յունիքի դեպքում գոնե տեխնատուն, որ առաջադրվել էր, մենք տեսանք, որ սյունեցիների մոտ գոնե կապանցիների մոտ ուներ հնարավորություն գործարարի որդի էր։ Խոսքը հետ չէր, ես իմ ելույթում անդրադարձա, որ հին ընտրական ավանդույթներին, համոզված եղեք, որ հին ընտրական ավանդույթները չեք տեսնի։ Եթե մենք դա գիտեինք, մենք այնպես չէր, բայց մենք ուզեցանք նաև ցույց տանք, որ մենք անկեղծ ենք մեր բոլոր մղումներում, եւ ցույց տալ, որ առանց այդ ամեն ինչը ի ցույց դնելու մենք գնահատականներ տայինք, պիտի ասեն, «Ա, էլի մի ակուսակցական դիկտատուրա են հաստատում», բայց վերջ մենք արմատական ենք։ Վանո Սիրադեղյանի մասին Արադ Զուրաբյանը բավականին հետաքրքիր խոսեց, դուք Վանո Սիրադեղյանի հատվածը կարծես թե բաց թողեցիք։ Չէ, բաց թողեցի, ես շատ հստակ պատասխանեցի։ Կասեք, եթե նա ցանկություն ունենա վերադառնալ նրա համար, այսպես նրան ինչպես կդիմավորեն։ Դա իրավական խնդիր է, եւ իրավաբան օրեն պետք է լուծվի։ Ես ձեզ ինքս ասեմ, որպես մի մարդ, ես նախկինում իմ հարցազրույցների մեջ ասել եմ, ոչ որպես վարչապետ, մարդ, ով եղել է ընդհատակում, ով եղել է մանտում, ես ասեմ, որ ինձ համար
ինձ համար զուտ բոլոր առումներով բանտի վիճակը ավելի կոմֆորտ է, քան ընդհատակի վիճակը։ Մեկ շաբաթ անցելի առաջադրվելու է, թե դրա անհրաժեշտությունը չկա։ Պարոն Փաշինյան, հին ընտրական օրենսգրքով կառավարությունը բազմիցս ասել է, որ ծայրահեղ դեպքում, եթե փորձ արվի նորից տապալել նոր օրենսգիրքը, արդար ընտրություններ կազմակերպելու շանսը միշտ կա։ Ոնց արդար, ոչ թե արդար ընտրություններ կազմակերպելու շանսը միշտ կա, այլ անարդար ընտրություններ կազմակերպելու շանս չկա։ Պարոն Վարչապետ, այսինքն ինչի է թիմ ընտրությունները հինով չեն եղել, Երևանի ավագանու ընտրությունները հինով չեն եղել, որը մեկը կասկածում է, որ մի քվյա թերթիկի ձայն անգամ չի կեր։ Ես չեմ ասում։ Ձեր ելույթում նշեցիք, որ մարտիկն է, որ հեղափոխությունը պաշտպանել է, բայց հետո քարուքան դերել է, արդյոք ինչ նկատի ունեք այս ասելով, արդյոք ինչ նկատի ունեք համանալի մեջն ընդունված։ Նկատի ունեմ, որ ոչ մեկը անձեռնմխելի չի, անկախ նրանից հեղափոխականը թե հակահեղափոխականը, ցանկացած ոք իր արարքի համար պատասխան է։ Պարոն Վարչապետ, այսինքն դուք համոզված եք, որ թե հին թե նոր ընտրական օրենսգրքով ձեր թիմը հաղթանակ է տանելու ընտրությունը։ Ես համոզված եմ, որ մեր իշխանության օրոք ընտրություն չի կերծվել, ինչի է տակվում ովա հաղթելու։ Հաղթելու է ժողովուրդը, ոնց կվիարկի, այնպես էլ լինելու։ Բայց եթե ընդհանրապես եւ եթե ձեզ թվում է, թե ձև եմ անում, դուք կհամոզվեք, թե ձև չեմ անում։ Երբ որ մենք պարտվենք ընտրություններում, մենք մեր պարտությունը կճանաչենք եւ սուսուփոս կգնանք մեր ուրիշ գործերով։ Ես ասում եմ, որ տեսեք, հարցը ինչ է, որ շանս կա, որ ազատ ընտրություն կլինի, ես ասում եմ, շանս չկա, որ ազատ ընտրություն չլինի։ Իսկ դա, եթե ընտրական օրենսգիրքը չփոխվի, չի ստացվի այդ ընդդրդ շեղում կառավարության ծրագրից։ Ոչ, չի ստացվի, որովհետև կառավարությունը իր ծրագիրը իրագործելու համար պետքա օրենք փոխվի, կառավարությունը օրենք փոխելու լիազորություն չունի, կառավարությունը իրենից կախված ամեն ինչ արել է, օրենքի նախագիծը պատրաստել է, վերել է, գնացել Վենետիկի հանձնաժողով համաձայնությունը ստացել է, հետ այկել, հիմա գնդակը խորհրդարանի դաշտում։ Մեծամասնականը պատրաստ է դեր մասնակցել։ Դա քաղաքական որոշման խնդիր է։ Դրանք միջակայքը ինչպես է գնալու։ Այսօր ասում են, որ տնտեսականությունը բավականին նվազել է։ Այո, որովհետև ավելի ֆուտբոլի առաջնությունը ավարտվել է, մեր տնտեսությունը նրա մասին էր, որ մարդիկ պետքա գնային պարտվեին բուկմեյքերական գրասենյակներում, որ մենք տնտեսական ցուցանիշ արձանագրենք կամ մեր ընդերքը պետքա քանդենք, արտահանենք։ Մենք ասել ենք, որ այդ համակարգը մեզ համար ընդունելի չի, մենք հին համակարգից պետքա հրաժարվենք, նոր համակարգ ստեղծելու։ Այսինքն գործընթացը ամբողջական դասեր համար ընդհանրացիկ դասերի ավելացումը ստացվում է, թե կապիտալ։ Այո, իհարկե։ Գործընթացը բյուջեն է սա սկսելու ենք քննարկել մանը։ Մեկ շաբաթ հետո նորից էլի առաջադրվելու է։ Չեմ բացառում, որ կառաջադրվեն, բայց չեմ էլ ասում հաստատ, որ կառաջադրվի։ Պարոն Վարչապետ, ցուցակի նախընտրական ցուցակի հետ կապված արդեն ձեր կուսակցությունից նշել են, որ քննարկումներ ամեն դեպքում ընթանում են եւ այլն։ Հնարավոր է հանրապետականների տեսնենք ձեր ցուցակում։ Մենակ Սիրակ Թորոսյանը չի բացառում։ Ես էլ չեմ բացառում։ Այսինքն կարող ենք հանրապետականների տեսնել։ Հանրապետականների Գևորգ Կոստանյանին։ Հայաստանում ասել են։ Իսկ Գևորգ Կոստանյանին մեր ցուցակում չեմ կարծում։ Իսկ ընդհանուր առմամբ կտեսնենք հանրապետականների նախկին իրենց այդ աշխատող։ Ասեք, ձեր հարցից տպավորությունը ստացվում, թե մեր ցուցակը ձևավորված առնելու հանրապետականների։ Դե դուք ասել եք կարող են լինել 1 2 3 դեպքեր։ Դուք ասել եք, սա իսկ պրոֆեսիոնալ կադրերի շնորհիվ է կարողացել այդքան ժամանակ իշխանությունը պահել։ Հիմա կարծես պրոֆեսիոնալ չի նշանակում կուսակցական, դուք խոսում եք կուսակցականների մասին, այս պրոֆեսիոնալ նրանով պրոֆեսիոնալ կուսակցական։ Որ կուսակցունից ՀԿ-ից չգիտեմ, դժվարանում եմ ասում, չեմ կարծում, թե ՀԿ-ի անդամ։ Ոչ, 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 կարծում եմ դաշինք կլինի, հնարավոր է դաշինք կլինի, որպեսզի մենք հանդես գանք իմ քայլը անոնով։ Հակից անդամներ կլինեն ցուցակում ձեր։ Կուսակցությունից, գիտեք, տարբեր տեղերից անհատներ կարող են լինել, բայց կուսակցական պայմանավորվածություններ։ Դուք եք գլխավորելու։ Այո։ Պարոն Փաշինյան, անդիմադիրն ով կլինի առաջիկա խորհրդարանում։ Ժողովուրդը կորոշի, ժողովուրդ ջան, այսինքն մենք այսքան խոսեցի, պարոն, այսքան խոսեցի, էլի ինձ եք հարցնում, ով կլինի անդիմադիր։ Օրինակ հանրապետականից, օրինակ հանրապետականից, օրինակ պարոն Շարմազանովը նշում է, որ իդեմս լույսի կունենակ գրպանային ընդդիմություն։ Բայց իդեմս հանրապետականից գիտեն, կարծում եմ
հարիր չէ պարոն Շարմազանը ու այդպիսի բառապաշար օգտագործել։ Պարոն վարչապետ, մեկ հասել օկտեմբերի 2-ին դուք մարդկանց կոչարեցիք դուրս գալ փողոց հայտնի օրինագծի հետ կապված։ Իսկ ինչու նոր օրենսգիր կընդունել այդ կապած ժողովրդի օգնությանը դիմելու։ Որովհետև ասում եմ, որովհետև այնպեսի տպավորություն չստացվի, թե մենք տենց այդ մենք որպես կառավարություն պատրաստ ենք ցանկացած օրենսգրքով գնալ քվեարկության խորհրդանական ուժեր թող որոշեն իրանք եւ ելի ասում հանրապետականին թվում է թե այս օրենսգիրքը գործող իրենց ձեռնտու է իրանք շանսերը գործող օրենսգրքով շատ ավելի փոքր են քան առաջարկվող փոփոխություններով կապրենք կտեսնենք օրենսգրքի վրա աշխատած Դանիել Յոնիսյանը մեղադրանքներ հնչեցրեց նաեւ ձեր հասցեին ես խոստանում եմ ուղղել Պաշինյան